Տրանսպորտ։ Որտե՞ղ է կառուցվել առաջին երկաթուղին։ Անգլիա, Ֆրանսիա, Իսպանիա։ Ճիշտ պատասխանն է Անգլիա։ Առաջին երկաթուղին կառուցվել է Անգլիայում 1825 թվականին։ Այն իրար է միացրել իրարից 25 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Լիվերպուլ և Մանչեստր քաղաքները։ Ո՞վ է ստեղծել առաջին շոգեմեքենան։ Չերեպանովները, Իվան Իվանովիչ Պոլզունովը, Ջորջ Ստեֆենսոնը։ Ճիշտ պատասխանն է Իվան Իվանովիչ Պոլզունովը։ Ո՞վ է ստեղծել առաջին շոգեքարշը։ Ռիչարդ Տրևետիկը, Իվան Պոլզունովը, Չերեպանովը։ Ճիշտ պատասխանն է Ռիչարդ Տրևետիկը։ Ո՞վ է ստեղծել առաջին շոգենավը։ Ռոբերտ Ֆուլտոնը, Ֆոն Ֆրիչը, Ֆյոդոր Բլինովը։ Ճիշտ պատասխանն է Ջոն Ֆրիչը։ Ո՞վ է ստեղծել առաջին սուզանավը։ Ռոբերտ Ֆուլտոնը, Ջորջ Ստեֆանսոնը, Չերեպանովը։ Ճիշտ պատասխանն է Ռոբերտ Ֆուլտոնը։ Ո՞ւմ է պատկանում շոգենավի պտուտակի ստեղծման պատիվը։ Պյութագորասին, Արիստոտելին, Արքիմեդին։ Ճիշտ պատասխանն է Արքիմեդին։ Ովքե՞ր առաջինը օդ բարձրացան։ Չերեպանովները, Յուրի Գագարինը, Ռայթ եղբայրները։ Ճիշտ պատասխանն է Ռայթ եղբայրները։ Որտե՞ղ է կառուցվել առաջին մետրոն։ Փարիզում, Լոնդոնում, Վաշինգտոնում։ Ճիշտ պատասխանն է Լոնդոնում։ Ո՞վ է թռչող սարքերի առաջին գծագրերի հեղինակը։ Լեոնարդո դա Վինչին, Լուի Բլերիոն, Էմի Ջոնսոնը։ Ճիշտ պատասխանն է Լեոնարդո դա Վինչին։ Ո՞ր թվականին Երևանում տեղի ունեցավ օդապարիկներով թռիչքի միջազգային փառատոնը։ 2007, 2008, 2009։ Ճիշտ պատասխանն է 2008։